Փաշինյան, դուք որ ծնվել եք, կարող է ձեր պորտը Աբովյանում են կտրե, արա։ Աբովյան փողոց է նկատի ունեք։ Դուք որ ծնվել եք, կարող է ձեր դպրոցական տարիները Չեխովի դպրոցում ա եղել։ Այդ դուք Իջևանում ծնվել եք, Իջևանում մեծացել եք, եկել եք Երևան ուսանող, այդպես էլ չկայացաք ուսանող եւ չավարտեցիք։ Հանգամանքների բերումով, աշխարհաքաղաքական իրավիճակից ելնելով ճիշտ ժամանակին, ճիշտ վայրում դիրքավորվեցիք, դարձաք ՀՀ վարչապետ, բերեցին իշխանության։ Այսօր դուք ձեզ պատկերացնում եք, հա, Մեսրոպ Մաշտոցից ավելի շատ երևանցի, որը Մատենադարանի առջև է արձանը, եւ դուք ձեզ համարում եք կապիտալիստների սերունդ, եւ դուք ձեզ համարում եւ իրավունք եք վերապահում թոշակառուները ինչպես իրենց գումարը ծախսեն, կենտրոն համայնքի բնակիչները գույքը հարկը, որը չարիք է դառնալու, ինչպես վճարեն, կամ դուք ուղղորդում եք ինչպես պետք է իրենց գույքը, որը սովետական միության ժամանակ աշխատանքի արդյունքում իրենց մեծերը, տարեցները, նախնիները, հա, ձեռք են բերել եւ ժառանգություն է մնացել այդ ընտանիքին, չես կարող ապրել, վաճառի գնա արվարձաներում ապրի կամ գնա Էջմիածին քաղաքում տունար կամ գնա Աբովյան քաղաքում կամ Աշտարակ քաղաքում։ Եղբայր, կառավարությանը շենքը քանդի, տար ասենք, որտեղ կառուցես։ Ապարանում կառուցի, խի՞ չես գնում Ապարանում բա աշխատանք։